2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոգմ հայտարարությունից մինչև 2022 թվականի նոյեմբերի 13-ը Արցախա-ադրբեջանական շփման գծում արձանագրվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից արցախցիների նկատմամբ հանցավոր ոտնձգության 145 դեպք։ Սպանվել է 18 անձ, սպանության փորձի ենթարկվել 162, հրազենային վիրավորում է ստացել և ֆիզիկական բռնության ենթարկվել 72 անձ։ Աղմկահարույց դեպքերից մեկը Շուշիի հարակից տարածքում է գրանցվել Ստեփանակերտ Գորիս ճանապարհ խաղապահների երկու դիտակետի միջև։ Ադրբեջանցի զինվորականը Շուշիից մայրուղի է իջել, հարձակվել այդ հատվածում աշխատող ջրմուխ կոյուղի ընկերության աշխատակիցների վրա։ Խմբի անդամներից Մարտիկ Երեմյանը սպանվել է, մի քանիսը վիրավորվել։ Տարբեր տեսակի հրազենային զինատեսակներից ուղիղ թիրախավորվել է 13 բնակելի տուն, հիմնականում ադրբեջանական դիրքերից դիտարկվող բնակավայրերում։ Շատ դեպքերում բնակիչները տանն են եղել և միայն հրաշքով են փրկվել։ Կոտրտված ապակիններ, վնասված պատեր ու մշտական մտավախություն, կրակոցները կարող են կրկնվել ցանկացած պահի։ Ուզեցել է երեխուն քնեցնի, երեխեն չի քնել, այդ ժամանակ հանելա դուրս, հետ կրակել են։ Բարեբախտաբար այստեղ չեմ երեխես։ 2022-ի մարտի վերջին ադրբեջանցիները չբավարարվեցին կրակելով։ Թշնամու բանակի ստորաբաժանումները մտան Ասկերանի շրջանի Փարուխ գյուղը, որը նրանց վերահսկողության տակ է առ այսօր։ Բնակիչները զրկվել են իրենց տներից և ապրուստի միջոցից։ 2020-ի նոյեմբերի 9-ից ի վեր վնասվել կամ ոչնչացվել է 12 գյուղտեխնիկա, 22 տրանսպորտային միջոց։ Ադրբեջանցի զինվորականները թիրախավորում են գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնողներին, ավելի ակտիվ վարի և բերքահավաքի շրջանում, հաճախ խաղապահների ներկայությամբ։ Հենց այդպես է սպանվել Մարտակերտի շրջանի բնակիչ հողագործությամբ զբաղվող Արամ Տեփնանցը, Մարտունու շրջանի բնակիչ անասնապահությամբ զբաղվող Սեյրան Սարգսյանն էլ փաստացի առևանգվել և սպանվել է։ Արձանագրվել են նաև դեպքեր, երբ քաղաքացիական անձինք մոլորվել և հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում կամ առևանգվել են։ Նման 8 անձից 5-ը վերադարձվել են բռնության խոշտանգման բացահայտ հետքերով, կոտրվածքներով, իսկ Մարտունու շրջանի բնակիչ անասնապահությամբ զբաղվող Արտակ Մանասյանը վերադարձվելուց ամիսներ անց մահացել է։ Կրակոցները ժամանակ առ ժամանակ հնչում են նաև 2023-ին, իսկ Արցախն արտաքին աշխարհին կապող միակ միջանցքի փակման հետևանքով 2022-ի դեկտեմբերի 12-ից Արցախի 120 000 բնակիչները գտնվում են փաստացի պատանդի կարգավիճակում։ Զրկված մատակարարման բոլոր հնարավորություններից արտաքին աշխարհի հետ կապը պահելով միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով։